Թե իմ հետ խնդիր ունեք։ Այսինքն դուք ինստիտուտը եւ մարդուն նույնականացնում եք, դա ինչ ասը, կամ ես էլ երկրորդ մարդն ա, Ռուսաստանի հանրապետություններից մեկի ղեկավարի մասին ինչ որ բաներ եք արտահայտում։ Ուզում եմ հասկանամ, ձեր գործընկեր Արտուր Վանեցյանը ՊՈՒ խմբակցության նախկին ղեկավարը մոտ հարաբերություններ ունի։ Դուք Ռուսաստանի պետականության հետ կարծես թե որևիցե խնդիր չունեք։ Դուք ինչ է, դուք քաղաքական գործիչ եք, դուք բլոգեր չեք, ասենք, ով ինչ ասի, խոսա, դուք կարգալույծ արված ինչ որ մարդու մասին խոսքերն եք արտաբերում, օրինակ եք բերում, բայց դուք ազգային ժողովի պատգամավոր եք, դուք ձեզ թույլ եք տալիս վատ երանգով խոսել երկրի ղեկավարի մասին։ Ինչ եք խոսում երկրի ղեկավարի մասին վատ երանգով, ինչ որ վատ բան կա Կադիրովի հետ կապված, ինչ որ կարծիք ունեք, դուրս եկեք, ասեք, դուք քաղաքական մարմին եք ներկայացնում, չեք տարբերում ինչի մասին եք խոսում։ Այդ նույն չտարբերելով բանին, անոնցը կտրիչին նույնականացնում եք եկեղեցու հետ։ Այդ մարդը ու եկեղեցին տարբեր բաներ են։ Չեմ ուզում շատ խորանամ եւ մի արա, մի պատասխանեք, էլ ասում է, ով քաղաքական գնահատական ա տալիս, Պոլին են պարկացնում, բա դուք խի Պոլին պարկած չեք, ուզում եմ հասկանամ։ Այսենց դուք ձեզ չեն պարկացնի, վստահ եմ, բայց դուք ինչի Պոլին պարկած չեք, ուզում եմ։ Ժամանակի հարց է։ 2018 թվականից 7 տարի եւ այլ, այդ 7 տարուց մինչեւ պատերազմը դուք մեր հետ եք եղել։ Բա ում հետ եք եղել։ Այն ամենասկզբից էլ մեր հետ չեք եղել, կարելի էր կանխատեսել։ Գիտեք ինչ, ես մի րոպե, մի րոպե, ես ուզում եմ անձերից վերանամ, ես ուզում եմ հասկանամ, թե մեր ընդդիմությունը, մեր քաղաքական դաշտը, ասենք, ինչ ա իրանից ներկայացնում։ Ես երեկ մի քանի բան մոռացա ասեմ հանրապետական ներկայացուցիչի, որը որ խոսում էր բանի մասին, որ վարչապետը մոտենալով ԱՄՆ նախագահին ասել է՝ բարև ձեզ, ներկայացել, ասել է, հիշում եք, ես էս ինչ մարդն եմ, ուզում հասկանամ, ձեր տրամաբանության մեջ եւ դրա մեջ ինչ որ մի, ես ինչ որ բան էր տեսնում, որով որ փորձում էր նվազեցնել հարգանքի մասը կամ արժեքը իջեցնել։ Ուզում եմ հասկանալ մի մարդու, որին որ մի անգամ ես տեսել, եւ մի մարդու, որը աշխարհի ամենամեծ պետություններից մեկի ղեկավարն է, մի մարդու, որը որ գտնում է մի միջոցառման, որտեղ բազմաթիվ տասնյակ երկրի ղեկավարներ կան, պետք է մոտենաս, ասես պրիվետ Ռոբ, պետք է ասես պրիվետ Սերժ, պրիվետ, չգիտեմ, Տրամպ, այսինքն ուզում եմ հասկանամ, այդ ինչ խոսալու բան է, թե ձեր չափանիշները, որ Նալբանդյանի թշիկներից քաշքշում էին, դա է, կամ որ Նալբանդյանը մի հատ թղթի կտոր վեկալած մտել էր ժողովրդի մեջ, փորձում էր Էրդողանին մոտիկ գնար, հա, մոտիկ գնար այդ թուղթը փոխանցեր ու նույնիսկ չգիտեին։ Այսինքն, այդ ինչ ձևեր է, այդ ինչ խոսալու բան է, այդ ինչի մասին է խոսքը, բայց վերադառնանք քաղբանտարկյալ ասածին։ Տիկին Էլինարը, տիկին Էլինարը եկել է մի մարդու ցուցակով ազգային ժողով, որի իշխանավորման ժամանակահատվածում միջազգային կառույցները թմբկահարում էին քաղբանտարկյալների առկայության մասին Հայաստանի Հանրապետությունում, որի իշխանության ժամանակ Երևանի կենտրոնում մարդիկ են գնդակահարվել, որի իշխանավորման ժամանակ ընտրություններ են կեղծվել, ապերացիա կալցոներ են եւ այլն եւ այլն, բայց ամեն ինչ պետք է չափ ու սահման ունենա, չէ՞։ Այսինքն չի կարելի այնց բաներից խոսալ, որ ասենք դու դրա մեջ ես։ Դա, չգիտեմ, ամոթ բառը մի քիչ երևի տեղին չի։ Այդ իմպիչմենտը վերջը իմացանք ինչի համար է։ Այդ մարդուն բերել էին, գիտեին, որ վրեգերական գործ կա, հեսա վճիռ ա լինելու, մենք էլ զարմանում, ասում ենք, սա հանրապետականի մեջ, ստեղ իրանց հոգին տվող մարդիկ կան, հա, փախի այդ մարդուն բերեցին իմպիչմենտ, այդ ինչ իմպիչմենտ էր, ակնհայտ է, որ, չգիտեմ, ստեղից էլ չեմ ասում, նույնիսկ պարոն Աղազարյան եւ պարոն Ասլանյանը չէին ստորագրելու մեծ հաշվով, ես դրա մեջ վստահ եմ, էլի, իմանալով այնուամենայնիվ այս մարդկանց անցած ճանապարհը, այնուամենայնիվ ես վստահ էի, որ չէին։ Այդ ինչ օպերացիա են անում, օպերացիան հետեւյալն է, որ վարչապետի թեկնածուին 6 լավ, դե ասենք մարդկանց, ժողովրդին գժի տեղ մի դրեք, էլի, ներողություն եմ խնդրում, էլի։ Դրա համար էլ չեք ընտրվում, դրա համար էլ ձայն չեք հավաքում։ Այդ օպերացիա իմպիչմենտները, այդ չգիտեմ, այդ չգիտեմ ինչ բառ ասեմ, ասենք ամոթ է, էլի։ Դուք ապացուցել եք, դուք ապացուցել եք երկու խմբակցությունով, որ Երբ որ դուք պետական լծակ չեք ունենում, դուք 0 ՕԳԳ ունեք։ Դուք 0 ՕԳԳ ունեք, որովհետև պետական լծակի պարագայում դուք կարողանում եք ինչ-որ դիմադրեք։ Այն որ մեկը ասում է, վաղը մյուս օր ընդդիմություն եք դառնա, դուք մի մտածեք, մենք ընդդիմություն ենք եղել, ընդդիմության մեջ ենք ծնվել, տապալել ենք ձեզ բոլորիդ, ձեր պետական ռեսուրսներով, հեռուստաալիքներով, ԱԱԾ-ներով, մնացած ոստիկանական զորքերով, մարդկանց վրա կրակելով, մարդկանց բանտեր նետելով, տապալել ենք ձեզ, այ բոլորիդ, այսենց։ Ու հաջորդ ընտրություններից հետո ձեր քանակը տենց, ես ասել եմ, դուք վերացող տեսակ եք, ձեր քանակը սենց գնալով փոքրանալու է, գնալով փոքրանալու է, վերանալու է այս ամեն ինչը։ Եվ վերջում, ես ուզում եմ մասնակցել եմ բանավեճին, որը այնուամենայնիվ կա Ռոբերտ Քոչարյանի գործընկերների եւ Սերժ Սարգսյանի գործընկերների միջև, որպես մարդ, որը որ հեղափոխություն է արել, մեկը, որը եղել է այդ հեղափոխության մեջ։ Այո, դուք Սերժ Սարգսյանին չօգնեցիք, դուք պետք է սատար կանգնեիք եւ Սերժ Սարգսյանին չպաշտպանեցիք, ոչ Ռոբերտ Քոչարյանի թիմը, ոչ Դաշնակցությունը, նույնիսկ Հանրապետական կուսակցության որոշ տարրեր Սերժ Սարգսյանին այդ օրերին, ես որպես հակառակորդ եմ դա ասում, չպաշտպանեցիք, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը ուզում էր պատժեր Սերժ Սարգսյանին, ցույց տալով, որ ինքը այդքան չկա, ինչքան որ ինքը եւ պետքա կախվածության մեջ լինի։ Որոշ հանրապետականներ մտածում էին, որ արանքը կարող են ճղել եւ այդ շարժման շնորհիվ իրենք դառնան նոր վարչապետ, իսկ մնացածը ուղղակի նոր հնարավորություններ էին տեսնում իրենց բանի համար։ Ես ուզում եմ վերջ դնենք այդ բանա, վերջ դրեք այդ բանավեճին։ Այո, Ռոբերտ Քոչարյանը, Հայ հեղափոխական դաշնակցությունը եւ Հանրապետական կուսակցության որոշ տարրեր, որոնց անունը Սերժ Սարգսյանը լավ գիտի, ամեն ինչ արեցին եւ աջակցեցին հեղափոխությանը։ Դա փաստ է։ Դա մեծագույն փաստ է, մի ժպտացեք, մի ժպտացեք, նենց որ այդ բանավեճը փակեք, որովհետև իմ համար, իմ թիմակիցների համար, Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար դուք նույնն եք, նույն իշխանության ներկայացուցիչն եք, որոնք որ մարդ է սպանում, մարդկանց է, հա, լսեք, ասում է քաղաքական հետապնդում, լավ հիշեցի, Տիկին Էլինարը Վարդանյան, Տիկին Էլինարի քուրը արդեն քանի տարի, արդեն 5 տարի աշխատում է ազգային ժողովում։ Բա ինչի չենք բան արել։ Լսեք, եթե ձեր մոտ, ձեր լեզվամտածելակերպը, ձեր ընկալումը, որ քաղաքական հետապնդումը լինում է տենց սելեկտիվ, տենց ինչ-որ բանով, իրականության մեջ դա տենց չի, իրականության մեջ դա, Տիկին Գրիգորյան, դուք մի խոսացեք, ես ամեն անգամ, երբ որ դուք ելույթ եք։